Հանրակրթական դպրոցներում փորձագետներին հետաքրքրել է ամեն ինչ, նույնիսկ սննդի, ծխախոտի, հեղուկ վառելիքի, օծանելիքի հոտերը, իսկ դպրոցների մաքրության մակարդակը հասկանալու համար առաջին հերթին հետաքրքրվել են սանհանգույցների վիճակով։ Շիրակի մարզում 22 դպրոցում սանհանգույցները բացակայում են։ Զուգարանը գտնվում է շենքից դուրս, եւ դա ժողովրդական հյուսիսային, մեր մարզի հյուսիսային կողմի դպրոցներն են, որտեղ որ ինքներդ գիտեք, թե այս եղանակին երեխան ուսուցիչը պետք է շենքից դուրս գա, ասեն որոշակի մի քանի մետր տարածություն, հասնելու զուգարանին ու հետ գան։ Սանիտարական տարրական պայմանները չպահպանելու այլ օրինակներ էլ կան, մարզում դպրոցներ կան, որ խմելու ջուր չունեն։ Ամենի երկաշրջանի համայնքներն են, ժամանումերս, ընդեղ ջուրը մեքենայով են դերում, երկու երեխորը մեկ։ Ողջ համայնքը չունի, 30 տարի է, շլոցը չունի, այդ ասեն դպրոցը, համայնքը չունի, համայնքը ջուր չունի։ Հետազոտողների ուշադրությանն է արժանացել նաև մարզադահլիճների վիճակը։ Շիրակի մարզպետարանի հանրակրթության բաժնի պետը մեկ նկատառում արեց այս խնդրի շուրջ, որ դպրոցաշինական ծրագրերից միշտ դուրս են մնացել մարզադահլիճների և խոհանոցների կառուցման առաջարկները, որպեսզի շինարական ծախսերը մեծ չլինեն։ Շիրակի մարզում ունենք մեր 170 դպրոցներից 66-ը չկա ֆիզիկական մարզադահլիճ։ Բայց հիտակի հակասուն եմ, որտով մեծ կառավարության մենք այլ որոշմամբ է պարտադիր է մարզադահլիճի առկայությունը, այսինքն պետք է հիշացնել իրան, որ ինքն իրան հակասուն։ Հասկանում եմ, բայց օրենքի խախտում ենք Գյումրի քաղաքում կենտրոնական դպրոցներից, նաև քաղաքի կենտրոնական դպրոցներից մեծ մասը չունի մարզադահլիճ։ Ուրիշ մարզում չեք տեսնի այս վիճակը, որովհետև ստեղ հետ երկրաշարժանի տնակներից օր առաջ հանելու այդ հախորեցանություն տարավ նրան, որ դպրոցները տարանից գրասենյակներում տեղավորեցին ոչ համարեցված դպրոցների հիմնական մասը համարեցված շենքերն են, ոչ դիպակ։ Խնդիր է նաև դպրոցներում քիմիա, ֆիզիկա և կենսաբանություն առարկաներից լաբորատորիաների բացակայությունը։ Աշակերտը հնարավորություն չունի առարկաները սերտել փորձերի միջոցով։ Նյութերը բավականին սակավ են, դպրոցում նյութերի համալրում դեռ չի եղել, բավականին երկար ժամանակ, մոտ 10 տարի մենք նոր նյութեր չենք ստացել, նյութերը դժվար ճարվող են, որովհետև մեր երկրում քիմիայի արդյունաբերությունն հիմնականում չկա։ Ներկաների քննարկումներն ակտիվացան, երբ խոսքը գնաց դպրոցներում բուժքույրերի աշխատանքից։ Շատ դպրոցներ բուժքույրեր չունեն, եթե հաստիքն էլ կա, ապա կես դրույքով են աշխատում։ 3 ժամում ես է դուրն աշխատում, մենք մեկ հեշտ են, դեպք է պատահել Երևան, երկիս դուրայի ժամում, որ երկերով ժամում է ժամում երկուսին, այդ պայն տեպքի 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 պայն Բուժքրոջ հաստիքը ոչ թե դպրոցը, այլ առողջապահության նախարարությունն է սահմանում, մինչև 300 աշակերտ ունեցող դպրոցին ըստ սահմանված նորմերի բուժքույր պետք չէ։ Եկադրենք 295-ի համայնքի, այդտեղ հնարավոր է էպիդեմիայի բռնումը։ Հնարավոր չէ, ո՞վ է հետևել։ Մի շարք այլ առաջարկությունների հետ դպրոցներում պարտադիր բուժքրոջ հաստիկ ունենալու հարցը տեղ կգտնի կրթության նախարարություն ուղարկվող փաթեթում։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։